Բնականաբար մեր պայքարը միտված է պատասխանատվության ինստիտուտին։ Այսինքն այն պահանջը, որը ձևակերպված է եղել ի սկզբանե, դեռևս ուլիսի 26-ին այս շարունակվում է, բնականաբար մենք հետևողական ենք մեր պահանջին։ Միջոցառման դեմ բնականաբար բողոքելու բան չունենք, անկախ ամեն ինչից։ Շնայած ճիշտ չենք համարում նման գումարների ծախսումը, վատնումը, հա, նման միջոցառումների վրա, քանի որ պարզապես կարելի էր այդ գումարները ուղղել որևէ խնդիր լուծելուն, և քաղաքացիները կարծում եմ ավելի բարձր տրամադրությամբ կնշեին տոնը։ Չեմ կարծում, թե կարելի է միտեղ տոն նշել, երբ հանցագործին մարդասպանին բաց են թողնում, իսկ քաղ բանտարկյալը անձինս իդեմս Տիգրան Առաքելյանի դեռ բանտում է։ Դա ուղղակի խանգարող հանգամանք է, ես չեմ կարող նման երկրում որևէ տոն նշել։ Բազմաթիվ կոյուղի, ջրմուղ, տրանսպորտ, սոցիալական անապավ խավերը, անտունները, մանկատներ, ծերանոցներ, բազմաթիվ խնդիրներ։ Քաղաքապետանը ոչ թե բաստողում ունի, այլ անգործության է մատնված, իդեմս ավականում։ Իդեմս ավականում, կոնկրետ քննիչի կանոնները։ Բոլոր անդամները։ Բոլոր անդամները։ Այո։ Կան որոշ բացառություններ, բարև Երևան Դաշինքը երբեմն հարադառնում է ինչ-որ խնդիրների, սակայն քանի որ փոքրամասնություն են կազմում, դեռևս չեմ նկատել, որ հաջողվի որևէ խնդիր լուծել։ Իդուք ինչքան եք շարունակել։ Մինչև հասնենք մեր նպատակներին, մինչև պատասխանատվության ինստիտուտը ձևավորվի Հայաստանի Հանրապետությունում, մինչև ցանկացած պաշտոնյա հասկանա, որ օրենքի խախտման դեպքում կրելու է իր պատիժը։ Իսկ նամակներ գրել եք ընկերակցությունների։ Այո։ Ավական ու անդամները դարձան։ Ոչ, պատասխան, որոշ դեպքերում պատասխանել են, որ մեր պահանջը օրինական չէ, սակայն որևէ հիմնավորում չեն ներկայացրել։ Իսկ դատարան դիմել, կանդինել։ Պատրաստվում ենք շուտով։